Միաբան զավակներդ են եկել դիմավորելու։ Կանգնած է, կանգնած է մեքենայի մոտ։ Որ այս ուշ ժամին դուք համախմբվել եք այստեղ։ Գիտենք, որ դուք եկել եք այստեղ ձեր վրդովմունքը արտահայտելու վերջին օրերին Հանրապետության վարչապետի կողմից թույլ տրված եկեղեցու մեր և եկեղեցականության հասցեին արտահայտությունների առնչությամբ։ Սիրելիներ, գիտենք, որ այդ արտահայտությունները հնչեցված վարչապետի կողմից համընդհանուր վրդովմունք են առաջ բերել մեր ժողովրդի զավակաց մոտ, ի սփյուռս աշխարհի։ Հավատում եմ, որ Աստուծո ողորմությամբ և օգնականությամբ ձեզ հետ միասին խոհեմորեն, առանց ավելորդ հուզականության, ընդվզումների պիտի կարողանանք հաղթահարել այս դժվարությունը։ Ամուր մնացեք ձեր հավատքի և առ եկեղեցին ունեցած ձեր սիրո և հավատարմության մեջ։ Մենք ձեր այս վերաբերմունքը գնահատում ենք, բայց նաև ցանկանում ենք ասել, որ այն առավել ևս պարտավորեցնում է մեզ, եկեղեցականներիս, մեր առաքելությունը նույն նվիրումով ու հավատարմությամբ առ ձեզ, առ հայրենին մեր իրականացնելու արդյունավոր կերպով, անշեղորեն։ Եվ մեր հորդորը պիտի լինի միաժամանակ, մեր հորդորը պիտի լինի ձեզ միաժամանակ, սիրելիներ, որ այս դժվարին ժամանակներում ամուր ու հաստատուն պահեք միաբանությունը ազգային մեր կյանքում։ Արցախի համար պայքարը շարունակեք, վեհափառ։ Թույլ չտանք, որ որևիցե կերպ մեր կյանքում տեղ գտնեն այնպիսի արարքներ ու գործողություններ, որոնք կվտանգեն ազգային մեր միասնությունը։ Մենք հավատում ենք, որ մեր միասնական ջանքերով, մեր կարողությունների մեկտեղումով պիտի կարողանանք դիմակայել բոլոր փորձություններին և հարթել մեր կյանքի բոլոր դժվարությունները, լավատեսությամբ, հույսով ու հավատով կերտել մեր և մեր զավակների վաղվա պայծառ օրը։ Աստված օգնական ու պահապան մեր ժողովրդին այսօր և հավիտյանս։ Այս մեր գնահատանքը, մեր սերն ու օրհնությունը բերելով ձեզ, հրավիրում ենք, որպեսզի աղոթքով ավարտենք այսօրվա մեր հանդիպումը։ Վերստին ցավ եմ ապրում, որ այս ուշ ժամին դուք առաջնորդված առ եկեղեցին ունեցած ձեր սիրով եկել եք այստեղ, ձեր հավատարմությունը առ Սուրբ Եկեղեցին արտահայտելու հայոց հայրապետի առջև։ Աղոթենք միասին, աղոթենք ասելով տերունական աղոթքը։ Օրհնեալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիլս մեզ ի փորձություն, այլ փրկեաս մեզ ի չարէ, զի քո է արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս։ Ամեն։ Պահպանիչ եւ հույս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա եւ օրհնեա զազգս հայոց, զեկեղեցիս Հայաստանեայց, ընդունանեա սուրբ եւ պատուական խաչիվդ քոյ խաղաղութեան, փրկեա, ազատեա հերեւելի եւ աներեւոյթ թշնամեաց, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զքեզ ընթոր եւ ընդ Սրբոյ Հոգւոյդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Ամեն։ Ես ցավում եմ, որ թղթակիցներիդ հարցազրույց Իսկ հնարավոր է պայմանավորվել չապահովեցինք մեր տեղեկատվական բաժնի հետ, մեր գնահատանքը նաև ձեզ, որ այս ուշ ժամին դուք նույնպես եկել եք այստեղ։ Վեհափառ, ժողով հրավիրելու եք, թե ոչ։ Ոչինչ չեմ կարող ասել հիմա այս պահին։ Նոր Այն ինչ որ հայտարարություն այն ինչ որ կնախատեսենք եւ կնախաձեռնենք, այդ ամենի մասին ժամանակին կտեղեկացվեք դուք։ Կրկին մեր գնահատանքը, մեր օրհնությունը ձեզ եւ մեր բոլոր զավակներին, ովքեր այս պահին համախմբված են այստեղ։ Մենք միասնաբար պիտի կարողանանք հաղթահարել բոլոր դժվարությունները մեր կյանքի, մեր ժողովրդին հուզող։ Ամուր մնանք մեր հաւատքի, մեր լավատեսության, մեր արիական ոգու մեջ եւ այդպես ընթանանք դեպի նոր ժամանակները մեր կյանքի։ Ողջույն։ Ամեն։ Ամեն։